Mr. Line, Hamov Djur, Patmakanach Pyritz. Von zu Konsequenzen geführt, das Vertrauen in Aserbaidschan ist tief erschüttert. Aserbaidschan wird derzeit nicht als ein verlässlicher Partner wahrgenommen. Aber gleichzeitig ist es eben auch wichtig, dass wir alles in unseren Möglichkeiten Stehende tun, um am Verhandlungstisch zu einem nachhaltigen Frieden zu kommen, der die territoriale Integrität Armeniens uneingeschränkt wahrt. Հետևանքներ եղել են, դրանցից մեկն այն է, որ Ադրբեջանը կորցրել է միջազգային հանրության վստահությունը, որպես վստահելի գործընկեր այլևս չի դիտարկվում միջազգային հանրության կողմից։ Ինչ վերաբերում է մեր գործողություններին, մենք ամեն ինչ պետք է անենք, որ գործընթացը տեղի ունենա բանակցային սեղանի շուրջ և ձեռք բերվի կենսակայուն խաղաղություն։ Meine Selbstkritik bezieht sich nicht gerade auf Deutschland, sondern sie bezieht sich auf den Westen, sie bezieht sich auf die Europäische Union. Ich finde, wir hätten in den vergangenen Jahren deutlicher den armenischen Freunden zuhören müssen, weil ich immer wieder auch in den vergangenen Wochen darauf angesprochen wurde, dass eine militärische Eskalation unmittelbar bevorsteht, aber offenkundig in vielen europäischen Hauptstädten diese Botschaft nicht ernst genommen oder nicht richtig verstanden wurde. Ich bin ja hier, um zuzuhören, um auch besser zu verstehen, was unsere armenischen Freunde von uns erwarten. Und natürlich gehört zu einer Demokratie immer auch dazu, dass man das Fehler lernt. Այս ինքնակնդատությունը միայն անձնական ուղղվածություն չուներ, այն ուղղված էր Գերմանիային, գերմանական կառավարությանը, Արևմուտքին, ընդհանրական առումով Եվրամիությանը, որովհետև մենք վերջին ամիսներին մեր հայ ընկերներից մշտապես լսել ենք տակնապահարույց զգուշացումներ, որ կարող են զարգացումները գնալ ռազմական ճանապարհով, և սրանք մտահոգություններ էին հայկական կողմից, որոնք լսելի դարձան եվրոպական մայրաքաղաքներում, ես այստեղ եմ կրկին լսելու մեր հայ գործընկերներին և այո ժողովրդավարությունը ենթադրում է նաև լսել միմյանց և սովորել միմյանցից։ Und wegen Sanktionen, wie sollen die konkret aussehen? Die Europäische Union ist derzeit in dieser Frage nicht geeint. Wir brauchen Einstimmigkeit. Es gibt keine nationalen Sanktionen, es gibt nur EU-Sanktionen. Ich möchte meinen ganz bescheidenen Beitrag dazu leisten, als Parlamentarier, als Vertreter des Deutschen Bundestages, dass die Europäische Union die Kraft und Bereitschaft aufbringt, gegenüber Aserbaidschan Sanktionen auf den Tisch zu legen. Noch einmal, es geht um die Fortsetzung oder den Ausbau der energiepolitischen Zusammenarbeit und es gibt durchaus auch individualisierte Sanktionen, die von der Europäischen Union erhoben werden können. Aber Business as usual, dafür ist es zu spät. Գիտեք, ուրեմն ազգային մակարդակում չկան սանկցիաների մեխանիզմներ, այսինքն պատժամիջոցները պետք է ընդունվեն Եվրամիության ներսում համընդհանուր ուրեմն համաձայնությամբ, ներկա պահին Եվրամիությունում այդ համաձայնությունը ցավոք չկա, իմ որպես խորհրդարանականի ներդրումը այս հարցում այն է, որ մենք կարողանանք համոզել Եվրամիությանը իր ամբողջ ուժով, իր ամբողջ պատրաստակամությամբ գործել ընդդեմ Ադրբեջանի հետևյալ սկզբունքով, որ չընդլայնվի էներգետիկ գազային համագործակցությունը Ադրբեջանի հետ և կան նաև անհատական պատժամիջոցների հնարավորություններ, որոնք կարող են օգտագործել, բայց business as usual, այսինքն նախկին այդ սովորական գործելակերպը